Ռուս օգտատերերը կոչ են անում այլևս չմեկնել Թուրքիա։ Անտալիայի հյուրանոցներից մեկում կատաղի ծեծկրտուկ է տեղի ունեցել ռուսների հետ։ Ինչպես հայտնի դարձավ Slim News-ին, Անտալիայի 5 աստղանի հյուրանոցներից մեկը երեք վերածվել է մարտադաշտի։ Իրար են բախվել ռուս և բրիտանացի զբոսաշրջիկները։ Ուժեղ ծեծկրտուկ է սկսվել, որի հետևանքով կանտուժացներ։ Ուշագրավ նաև է, որ թուրքական հյուրանոցի անձնակազմը չի միջամտել ծեծկրտուկին, ինչի հետևանքով լուրջ վնասվածքներ են ստացել բրիտանացի և ռուս զբոսաշրջիկները։ Բացի դրանից վնասվել է թուրքական հյուրանոցի գույքը։ Հյուրանոցի ղեկավարությունը զբոսաշրջիկներից պահանջել է փոխհատուցում։ Ընդ որում, դա այն դեպքում, երբ բրիտանացի զբոսաշրջիկներից մեկը կոտրել է ոտքը, իսկ ռուսներից մեկը ձեռքը։ Տեղի ունեցածը մեծ աղմուկ է հանել Թուրքիայում, իսկ ռուս մի շարք օգտատերեր կոչ են արել ռուսներին այլևս չմեկնել Թուրքիա հանգստանալու։